Դրոշմի արարողությունը անբաժանելի մասն է Սուրբ Մկրտության խորհրդի։ Ծիսական մեկ միավոր, որ ձեռագրերում նույնպես բաժանված չէ Սուրբ Մկրտության խորհրդից։ Սուրբ Մկրտությունը եւ դրոշմի արարողությունը հայոց եկեղեցում մշտապես կատարվել են միասին, պահպանելով ծեսի ներքին տրամաբանությունը եւ իմաստը։ Արևմտյան եկեղեցին սխոլաստիկ աստվածաբանությունից ազդված 13-րդ դարում փոփոխեց ընդհանրական եկեղեցու այս ավանդությունը դրոշմի խորհուրդը բաժանելով Սուրբ Մկրտությունից։ Հայ իրականության մեջ առաջին հեղինակը Սուրբ Գրիգոր Տաթևացին է, որ իր հանրագիտարանային գիրք հարցմանց աշխատության մեջ դրոշմը դիտում է իբրև առանձին խորհուրդ, բայց նույն այս վարդապետը իր քարոզգրքերում հստակ նշում է, հավատարիմ մնալով հայոց եկեղեցու ավանդությանը, որ դրոշմը Սուրբ Մկրտության խորհուրդն է։ Դրոշմի արարողության ժամանակ սրբալույս մյուրոնով մեր մարմնի մասերի օծմամբ քրիստոնյան զարդարվում է Սուրբ Հոգու յոթնարբյան շնորհներով։ Եթե Սուրբ Մկրտության խորհրդով մենք ձերբազատվում ենք ադամական եւ մինչ այդ գործած մեր բոլոր մեղքերից դառնում եկեղեցու անդամ եւ քրիստոնյա, ապա դրոշմի խորհրդով մենք ամրանում եւ զորանում ենք մեր հավատքի մեջ, ուժ եւ կորով ենք ստանում դիմագրավելու սատանային եւ նրա բոլոր փորձություններին։ Ուստի Սուրբ դրոշմի խորհուրդը հաճախ անվանում են անձնական հոգեգալուց յուրաքանչյուր մարդու համար։ Հետևաբար պատահական չէ, որ մեր եկեղեցու աստվածաբանական մտածողության համաձայն եւ մեր ժողովրդի մեջ մկրտության եւ դրոշմի խորհուրդները միասին հաճախ անվանում են կնունք, որովհետեւ երբ որ մեկը ասում է ես մկրտված եմ կամ ես կնքված եմ, դրանք մեզ մոտ ունեն նույն բովանդակությունը, որովհետեւ մեկը չի կարող մկրտված լինել առանց դրոշմվելու։ Քանզի Սուրբ Հոգով կնքվելն է մեզ պահում եւ առաջնորդում այս ժամանակավոր կյանքում։ Ինչպես Պողոս Առաքյալն է ասում. այս բանը գրեցի ձեզ, որպեսզի ոչ ոք ձեզ չմոլորեցնի։ Իսկ այն օծումը, որը դուք ընդունեցիք նրանից, թող բնակվի ձեր մեջ եւ կարիք չկա, որ մեկը ձեզ ուսուցանի։ Իսկ մեկ այլ տեղ ասում է. նրանով է, որ դուք էլ լսեցիք ճշմարտության խոսքը, ձեր փրկության ավետարանը, որին հավատալով կնքվեցիք խոստացված Սուրբ Հոգով, որ մեր ժառանգության առհավատչյան է։ Մինչև այն օրը, երբ կատարելապես կտիրանանք փրկությանը ի գովություն նրա փառքի։ Եկեղեցու հայրերը կարևորելով Սուրբ դրոշմի խորհուրդը մարդու կյանքում, այն կապում են քրիստոնյա կոչվելու հետ։ Ուստի Սուրբ Գյուրեղ Երուսաղեմացին ասում է. այս Սուրբ օծման արժանանալով դուք կոչվում եք քրիստոնյաներ, ձեր վերածննդով արդարացնելով նաև այդ անվանումը։ Քանզի նախքան այդ մկրտության եւ Սուրբ Հոգու շնորհին արժանանալը, դուք իրականում դեռևս արժանի չեք այդ անվանը, այլ ճանապարհ ելած առաջ եք ընթանում քրիստոնյա դառնալու։ Իսկ Սուրբ Գրիգոր Նարեկացին Սուրբ Միրոնին նվիրված Նարեկի 93-րդ գլխում նկատի ունենալով, որ հունարեն Քրիստոս բառը նշանակում է օծյալ ասում է, առանց որի, այսինքն դրոշմի հնարավոր չէ լինել քրիստոնյա եւ կամ անվանվել նազովրեցի։ Սուրբ Մկրտության եւ Սուրբ դրոշմի խորհուրդների միասին կատարելու հիմքը մեր Տիրոջ եւ Փրկչի Հիսուս Քրիստոսի մկրտությունն է։ Ավետարանիչները վկայում են, որ երբ Հիսուս Քրիստոս մկրտվեց Հորդանան գետում Սուրբ Հովհաննես Մկրտչի ձեռքով, նրա մկրտությունից հետո Սուրբ Հոգին աղավնակերպ իջավ Հիսուսի վրա։ Եթե Սուրբ Մկրտության խորհրդով մեռնում եւ հարություն ենք առնում Քրիստոսի հետ, ապա Սուրբ դրոշմով մասնակից ենք դառնում հոգեգալստին, երբ Սուրբ Հոգին կրակե լեզուների տեսքով իջավ առաքյալների վրա։ Ուստի հայոց եկեղեցին հավատարիմ մնալով վաղ եկեղեցու ավանդությանը, ուղղափառ մյուս եկեղեցիների նման այս երկու խորհուրդները կատարում են միասին։ Միայն կաթոլիկ եկեղեցին է, որ դրոշմը բաժանեց մկրտությունից եւ 13-րդ դարի երկրորդ կեսից սկսած դրոշմի խորհուրդը նրանք կատարում են այն ժամանակ, երբ քրիստոնյան դառնում է 12-ից 14 տարեկան։ Երբ առաքյալները հոգեգալստին զորացան Սուրբ Հոգով սկսեցին քարոզել Տիրոջ մասին եւ հավատացողներին մկրտել։ Ապաշխարեցեք եւ ձեզանից յուրաքանչյուրը թող մկրտվի Տեր Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար եւ պիտի ընդունեք Սուրբ Հոգու պարգևը։ Այդ ժամանակ Հիսուսի առաքյալները Սուրբ Հոգու տվչությունը կատարում էին աղոթքով կամ մկրտյալի վրա իրենց ձեռքերը դնելով, այսինքն ձեռնադրությամբ։ Գործքում պատմվում է նմանատիպ մի քանի դեպքերի մասին։ Սուրբ Պետրոսն ու Սուրբ Հովհաննեսը Երուսաղեմից Սամարիա մեկնեցին հատուկ հենց այդ նպատակով։ Աղոթում էին նրանց համար, որպեսզի ստանան Սուրբ Հոգին, քանի որ մինչև այն ժամանակ նրանցից ոչ մեկի վրա Սուրբ Հոգին դեռ չէր իջել։
այլ միայն մկրտվել էին Տեր Հիսուսի անունով։ Այն ժամանակ ձեռքերը դրեցին նրանց վրա եւ նրանք Սուրբ Հոգին ստացան։ Անշուշտ ձեռնադրության համար պահանջվում էր Տիրոջ առաքյալների անմիջական մասնակցությունը եւ ներկայությունը, բայց նրանք Տիրոջից պատվեր ունեին գնալու աշխարհով մեկ քարոզելու բարի լուրը։ Եվ երբ եկեղեցում ավելացան հավատացողները եւ մկրտվողները, ապա ձեռք դնելու ավանդությունը մկրտյալի վրա փոխարինվեց սրբալույս մյուրոնով օծումով, որը Սուրբ Հոգու նշանակն է։ Ինչպես մեկ անգամ մկրտվում ենք, այնպես էլ մեկ անգամ դրոշվում։ Հայոց եկեղեցին դրոշվում է այն չունեցողներին, օրինակ բողոքականներին, որովհետև բողոքական եկեղեցին չունի դրոշմի խորհուրդը։ Մենք դրոշում ենք կատարում նաև այն կաթոլիկների դեպքում, որոնք ունեն վավերական մկրտություն, բայց դրոշմված չեն։ Հետաքրքրական է, որ այս նույն պրակտիկան է կիրառվել հայոց եկեղեցում դարեր շարունակ։ Օրինակ Սուրբ Նեսեր Շնորհալին արևորդիների մասին գրված իր նամակում ասում է եւ հորդորում քահանաներին, որ եթե նրանք խոստովանեն հայոց դավանանքը, ապա ապաշխարության խորհրդից հետո անպայման նրանց պետք է մկրտել։ Իսկ ովքեր արդեն մկրտված են, նրանց կրկին ապաշխարության խորհրդի միջոցով պարզապես պետք է սրբալույս մյուրոնով դրոշմել։